Արցախի շրջափակման 37-րդ օրը շուրջ 6 ժամով կրկին խափանվել էր գազամատակարարումը։ Շարունակվում են նաև հոսանքի հոբարային անջատումները։ Եվրամիությունը մտադիր է փետրվարին 200 հոգանոց դիտորդական նոր առաքելություն ուղարկել Հայաստան։ Այս անգամ ոչ թե 2 ամսով, այլ առնվազն 2 տարով, փոխանցում է Ազատության աղբյուրը։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը ելույթ է ունեցել Հայաստանի նախաձեռնած ԵԱՀԿ մշտական խորհրդի նիստին և կոչ արել ուժեղացնել ճնշումը Բաքվի վրա Լաչինի միջանցքը բացելու համար։ ՄԱԿ-ի տվյալներով Ուկրաինայում գրեթե 1 տարի շարունակվող պատերազմի հետևանքով արդեն 7000 խաղաղ բնակիչ է զոհվել։